Ուեթե ստեղ քո դուրը ինչ որ բան չի գալիս, հոպար ջան, դու կարող ես ընդհանրապես այս կաֆե չգալ։ Ես ինչ էր կոկտեյլ adios motherfucker Պարունակում է ջին, սպիտակողի, տեկիլա, լիմոնի ֆրեշ։ Մեր բարմենը ավելացնում է նաև նանա, որն այս պահին գտնվում է ձեր դեմքի ցախ մասում։ Բոքի գիրկը կբերեք։ Ժելեպեդու, տխիսյուղ, շեղ։ Կները սանունդիկ չեմ կարող գալ։ Բժշկուհի, սենց հանում։ Դա երևի ձեզ ականչում։ Ես մարլում եմ, արտաղ։ Ուղի ինչ եք ասում, ասի գործը։ Չէ, ես մարլում եմ։ Վայ մի ասեք, էլի տենց բան էր։ Ես մարլում եմ։ Չէ, չեք մարլում։ Կը իրոք մերնում ա։ Դուք ինձանից երկար եք ապրելու։ Ինչ ես հիմար հիմար խոսում, այդ տղա։ Դելո, որ ասում եք։ Ես քեզ ուզում եմ մի բան խնդրել։ Ես գիտեմ, դու պրոբլեմներ ունես։ Ես ուզում եմ քեզ օգնել։ Ես տանը շատ արժեքավոր բան ունեմ, պահած։ Բայց դու պիտի կատարես իմ խնդրանքը։ Ջերմեսի 12 իմ տան հասցելը։ Երբ կմտնես տուն։ Պատիր։ Ես այդ փողակը տամ։ Չես տուն։ Նայ, 7-ը խաղ կապել եմ իրար, 6-ը արդեն բռնել եմ, մնացել է վերջինը։ Եթե Հենոն 2 հատ գոլ խփեց, ես այս փողը ստանում եմ։ Իսկ Հենոն Պալուբոմը 2 գոլ խփողը։ Եվ այդ խաղը։ Վաղը իրիկուն։ Ասի դու քանի վարկան ես ինչ ջրի տակ բահում։ 40 Քարը դրակի 45 Դու ունես 40 վարկյան։ Քարը դրակի 45 վարկյան։ Բաց թող ինը։ Լսիր, ես պատերազմ ոչ քեզ ա պետք, ոչ էլ ինձ։ Ես քեզ գործարք եմ առաջարկում, եթե իրան բաց թողես, իր 25,000 էլ դու ես ստանում։ Տան հասել ունեմ, մնում ա միայն գնանք ու վերցնենք այդ փողը միասին։ Որտեղ այդ տունը։ Ջրվեժի 15 Հաճելի էր ծանոթանալ։ Դուք կարող եք գնալ։ Զանգարեցիք ոստիկանություն, ես սրան կսպանեմ։ Տվեք ձեր վարդը, վերցրեք մերը։ Ձը տեսություն։ 3-4 Մարդ ա գալի։ Ja, mi farmi, mi per voce manciere. Ինչ եղա։
Ձերդ։ Հալո։ Արդ պրիվետ, ուր ես։ Լավ եմ, դու ոնց ես։ Լավ, չես ուզում մի ասա։ Ես ուղղակի ուզում էի քեզ գործ առաջարկել։ Ինչ գործ։ Ջրվեժում մի հատ առանձնատուն կա, ստեղ մեծ փարթի են անելու։ Իրանց մատուցողներ են հարկավոր, 4 հոգի կա մնում է 2 հոգի։ Ես համաձայն եմ։ Բայց հենց հիմա պետք է գաս։ Ամենաուշը 20 րոպեից։ Եղավ։ Պաստորեն 20 րոպեից պետք է ստեղ լինենք։ Արի։ Մարդա գալի, մարդա գալի։ Հանգիստ, իբր բան չի եղել։ Մարես մի օրա։ Եղբայր։ Մեզ լավ կնայես։ Մենքը։ Ապեր։ Պաճուս գլուխը կաղում անը։ Հիշվել ես այ ուլ։ Ես զուգարանի տեղն եմ ուզում իմանամ։ Ես մի հատ պատասխան եմ գամ։ Հա, Պոնչիկ ջան։ Նիստը սկսվել է, հավա, երկողմանի առաջարկը կա, համաձայնությունը կա, մենում է զարգացնեմ, գիտես, զարգացնեմ, որ, ա, չէ, դու ինձ մի սպասի, զարգանալուց հետո հոգնած կնեմ, կպարկ եմ մի քիչ կհանգստանամ։ Եկար, որ խնդրեմ, մի հատ ձեպը սկիչացնայիր։ Այդ է առագացրու, ես արդեն վարվում եմ։ Ես ուղա։ Լավնա չէ։ Դրակոշանը ու ինքը սիրում է, որ առաջինը իրան են պաչում։ Ես սրան չեմ պաչի։ Պաչին չի։ Մի հատ տես ինչ սիրուն մռութ ունի։ Լավ մռութը չես ուզում, տուտուզիկը պաչի։ Տուտուզիկը առավել եվս։ Բայց ինչ հետամնացն ես սոր։ Ես ուղա։ Դու չասիր, դրակոշան հա։ Ես է, հետո կպատասխանը։ Անպայման պատասխանի արդակ։ Իտես ես էլ երկու ամիս առաջ կեսպես չպատասխանեցի հերախոսին ու հետո պարզվեց, որ իմ կատուն կապուտաչիա տոնին սատկելա։ Իսկ ես կարող էի պրկել նրան պարտադիր պատասխանի։ Oh.
Ձեզ բարմենն էր հարցնում։ Հիմա զանգին պատասխանենք ու գանք։ Հալո։ Չես խալեք զանգել։ Ոչինչ, ոչինչ։ Ես համարը ես գրեթե չեմ օգտագործում։ Սա իմ երկրորդ հեռախոսն է, հա։ Հետաքրքիր է, առաջին որտեղ ես պահում։ Столик. Как тебя зовут? Василий. Я Артак. Артак, застегни ширинку. Я это... Уйдите! Ստեղ քո դուրը ինչ-որ բան չի գալիս, հոպար ճան։ Դու կարող ես ընդհանրապես ես կավե չգալ։ Ես ինչ էր։ Կոկտել ադյոս մադըֆակը։ Պարունակում է ջին, սպիտակողի, տեկիլա, լիմոնի ֆրեշ։ Մեր բարմեն ավելացնում է նաև նանա, որն այս պահին գտնվում է ձեր դեմքի ձախ մասում։ Բոքի գիրկը կբերեք։ Ժելեպեդու, տխիսյուղ, շեղ, կները սնունդիկ չեմ կարող գալ։ Բժշկուհի, սենց հանում։ Դա երևի ձեզ ականջում։ Ես մերնում եմ, Արտակ։ Ու ինչ եք ասում, ասի գործում։ Չէ, ես մերնում եմ։ Վայ, մի ասեք էլի տենց բաներ։ Ես մերնում եմ։ Չէ, չեք մերնում։ Քը իրոք մերնում ա։ Հո դուք ինձանից երկար եք ապրելու։ Ինչ ես հիմար խոսում այդ տղա։ Դելա, որ ասում եք։ Ես քեզ ուզում եմ մի բան խնդրել։ Ես գիտեմ, դու պրոբլեմներ ունես։ Ես ուզում եմ քեզ օգնել։ Ես տանը շատ արժեքավոր բան ունեմ, պահած։ Բայց դու պիտի կատարես իմ խնդրանքը։ Ջերմեսի 12, իմ տան հասցեղը, երբ կմտնես տուն։ Պատիր։
Ես էլ փողը կտամ։ Ցույց տու։ Նայ, 7-ը խաղ կապել եմ իրար, 6-ը արդեն բռնել եմ, մնացել է վերջինը։ Եթե Հենոն երկու հատ գոլ խփեց, ես էս փողը ստանում եմ։ Իսկ Հենոն, Պալուբոմը երկու գոլ խփողը։ Եվ այդ խաղը։ Վաղը իրիկուն։ Ասիր դու քանի վարկան ես ինչ ջրիկ տակ բահում։ 40 Քարը դրակի 45 Տիգնապայեց տեղը։ Եթե հանկարծ այդ տիգնապան ինձ տեսավ, ես արջի մորդու կողքին մորթին ապրելու։ Լավ, դե ինչ ասեմ, թող մնա ստեղ։ Չէ, մի րոպե, ոնց մնա ստեղ։ Բա որ մենեջերը տեսավ, հաստատ հարցնելու է, չէ՞ որտեղը։ Արջի կերպարը լավ չի, պետք է ուրիշ բան մտածել։ Եվ ինչ եք մտածում, եթե գաղտնիք չի։ Հասկանում եք, փարթին մի տեսակ ծանր ու դանդաղ է անցնում, մարդկանց պետք է թափ տալ։ Մենք մատուցողներով մի հատ անակնկալ ենք պատրաստել։ 10 րոպեից ցույց կտանք։ Սահակ, արի իմ հետևից։ Իմ Կապուտաչիատոնին անման։ Բայց դա կարևոր չի, ի՞նչն է սրա իմաստը։ Սահակը կպարի բոլորի համար Պանտերայի պարը։ Գժվել ես, աղջի։ Arriba la mano, mi gente. Մատուցողի պատրվակի տակ մտել ես, որ տունը թալանես։ Եթե մենեջերը դիմացավ սրա մասին, քեզ համար լավ չի լինի։ Բայց եթե իմ լավության տակից դուրս գաս, ես ոչ մեկին ոչ մի բան չեմ ասի։ Իսկ ինչ եմ անելու, որ ձեր լավության տակից դուրս գամ։ Նկարը կախի կասեմ։ Ձերքերս կապեց իր, այդ ոնց եմ լավությանը տակից դուրս գալու։ Հավատա դրա համար ձերքեր հարկավոր չեն։ Ուրեմն այսպես, դու կլինես փիսիկը, իսկ ես հովազիկը։ Չէ, դենց չի ստացվի։ Բայց ինչի՞։ Դե որովհետև ես էի ուզում լինեի հովազիկը։ Լավ, ուրեմն դու կլինես հովազիկը, իսկ ես փիսիկը։ Սահակ, ես ովա։ Փիսիկն է, չնայած ինքը սկզբից հովազիկն էր։ Դու ես բզել, իսկ ուրիշ ձև հնարավոր չէր։ Հնարավոր էր, բայց ես պետք է դառնայի հովազիկը։ Լսի, ստեղ հիմա երկու հոգի են գալիս, ուզում են քո գլուխը ջարդեն։ Բայց հիմա մենը կռիվն է ստեղ պակասում։ Հանգստացի, կռիվ չի լինի, պիստոլետս անի։ Չի գալիս։ Շարժվեք, կկրակեմ։ Ասեցի, կկրակեմ։ Հարասրանք զինված են ու անասում։ Մենք կատակ չենք անում։ Զանգում եմ։ Մերա խոսն է։ Ես հավն է զանգում։ Բայց հավը կարա զանգի։ Դու չէիր ասում, որ սառեցված է, որ թակաթիլային եղանակում ինչ-որ օրգանալեպտիկ ես իմ ինչ էր։
Ես հավի մեջ հեռախոս կա։ Ես հաստատ է Տողորմացիկի երկրորդ հեռախոսնա, դրել աստեղ, որ որևէ մեկը տեղը չի մանա։ Սարը կպել, հա։ Ուշի գալես։ Հետ կոմիտ։ Հա։ Այդ երկուսն արդեն համահանում են, էլի կորան, ինչքան կարելի է։ Ես էլ չեմ համբերում, հենց հիմա թող փասափուսեկը հավաքեն ու գնան։ Պարոն Ֆարհադյան, արտակ ասելա, որ ոչ ոքի չասեմ, բայց դուք պետք է իմանաք։ Սա մի քիչ հոգեկան շեղումներ ունի։ Դրա համար է արտակը իր հետևից անընդհատ գնում, դե որ իրան մի վնաս չտա։ Հա։ Իսկ եթե ես չհավատամ ձեր հեքիաթներին, ինչ եք անելու։ Հոգեբուժ եք կանչելու այստեղ, որ գա ապացուցի։ Սա դուր չի գալիս, դու էլ սենց պատասխան։ Ալո։ Շտո։ Շաս։ Алло. Да я сейчас поднимусь. А с умом я сейчас поднимусь. Это как бы лава чинчур. Ес саруцей мангалис. А? Да я тебе гадали стар. Զգայանեն պատմեց Սահակի հոգեկան խնդիրների մասին։ Ինքը հյուրերի համար վտանգավոր չի։ Չէ, չէ, չէ։ Դուք մի անհանգստացեք, ես անդադար իր հետևից ման եմ գալիս, որ ինքը անկարծ ավելորդ բաներ չանի։ Իսկ ուզե հոգեբուժ չի։ Չէ, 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 կարիք չկա։ Դե կսկսի գորգորալ, ամանները ջարդել, հյուրերը կվախենան։ Ես իրան յոլա կտանեմ, մինչև փարթին ավարտվի, հետո ինքս կտանեմ իրան հոգեբուժը։ Ահա։ Արտակ, իսկ Արտակ ջան, դու նորմալ ես, չէ՞։ Հա, հա, ես ինձ ուղղակի դիտմամբ եմ սենց պահում, որ ինքը կառավարել է։ Լավ, գնա աշխատի։ Լավ։ Հավը կարող ես թողնել խոհանոցում։ Չէ, բա որ էլի զանգեն։ Հա, բոլորը ծարվեցին, էլ մեզ խանգարող չէ լի, որի։ Մարդ կազոր ունգած։ Ոչինչ, խմածա։ Ախ։ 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 Ձուն մի լոպե։ Ոնց որ ինչ որ մեկն էլա բացի մեզնից հաջույք ստանում։ Այսինքն։ Ահ, ես չեմ։ Ահ։ Thank you.